Բոլորս դեպի դերերք։ La terre. Երկիր քոչվող մեր հրթիռովքը ճանապարհորդ են գարեգակի շուրջ, որը կտևի 1 տարի։ Սա իսկական ճանապարհորդություն է, իսկական ժամանակի մեջ։ Միշտ դուք նստած եք էկրանների առջև, այս հաղորդումն եք դիտում։ Երկիրը պտտվում է 107,000 կիլոմետր ժամարագությամբ, յուրաքանչյուր վայրկյանում 30 կիլոմետր։ Մենք այստեղ ենք։ Երկիրը ամառային արևադարձից շարժվում է դեպի աշնանային գիշերահավասարը։ Լեալուսինն արևելքում հայտնվում է ճիշտ այն պահին, երբ արևը մայր է մտնում արևմուտքում։ Կես գիշերին մոտ կտեսնեք, որ լուսինը երկնքում այնքան էլ բարձր դիրք չի գրավում։ Մինչդեռ այս օրերին, արևը կեսօրին ավելի է բարձրանում։ Ձմռանը արևը երկնքում ցածր դիրք է գրավում, շատ ավելի ցածր, քան լուսինն ամռանը։ Տիեզերքից նայելիս կտեսնեք, որ լուսինը ճիշտ արեգակի առջև է, գրեթե նույն հարթության վրա, ինչ երկիրը և մյուս մոլորակները։ Քանի որ երկրի առանցքը թեք է, ահա թե ինչ է տեղի ունենում ամռանը։ Արևը երկնքում բարձր դիրք է գրավում։ Գիշերը երկնքին այս դիրքից եք նայում, այդ պատճառով լուսինը ցածր է երևում հորիզոնին մոտ։ Ցերեկ արևը բարձր է, այսպես, իսկ գիշերը լուսինը ցածր։ Իսկ ձմռանը ճիշտ հակառակը կլինի, երկիրը կլինի այստեղ և հյուսիսային հատվածը կհայտնվի ստվերի մեջ։ Ձմռանը արևը երկնքում ցածր դիրք կգրավի, իսկ լուսինը բարձր, յուրաքանչյուրն իր դիրքում։ Արեգակը օրեցօր բարձրանալով սկսում է իջնել։ Եթե ձեր պատուհաններն ուղղված են դեպի հարավ, ապա ամռանը կեսօրին կտեսնեք, որ արեգակը բարձր դիրքում է և լուսավորում է հատակի պատուհանին մոտ հատվածը, որովհետև ամռանը ոչ թե պատուհանը, այլ տան կտուրն է հայտնվում արեգակի առջև։ Նայեք տիեզերքից, արեգակը լուսավորում է կտուրը, երկիրը շարունակում է իր ընթացքը և հյուսիսային հատվածը կամաց-կամաց հեռանում է արեգակից։ Ահա այս շարժման շնորհիվ է, որ արևի ճառագայթները տարբեր անկյան տակ են լուսավորում։ Ձմռանը արևի ճառագայթները ավելի թեք են, այդ պատճառով թափանցում են մինչև սենյակի խորքը։ Արեգակը հորիզոնի նկատմամբ ավելի ցածր դիրք գրավի և նրա հետագիծը կամաց կամաց կիջնի։ Արևադարձի օրը կեսօրին արեգակը 23-րդ զուգահեռականի նկատմամբ ուղղահայաց դիրք կգրավի, իսկ աշնանային գիշերահավասարի օրը սեպտեմբերի 23-ին ուղղահայաց կլինի հասարակածին։ Իսկ մինչ այդ մենք դեռ 200 միլիոն կիլոմետր պետք է անցնենք։ Բոլորս էլ գիտենք, որ երկիրը կլոր է, բայց սա ավելի լավ երևում է ծովափին։ Ծովափին կանգնած նայում ենք հորիզոնին, ձեր առջև արգելք չկա, տեսադաշտ անսահման է, սակայն սխալվում եք, երկրի կլորության պատճառով հորիզոնը ձեզանից 5 կիլոմետր է հեռու։ Դուք ճաշում եք ծովից 10 մետր բարձրության վրա, այժմ հորիզոնը ձեզանից 11 կիլոմետր է հեռու։ Հորիզոնում նավ է հայտնվում, սկզբում երևում են ծխնելույզները, հետո կմահքը, պատճառը գրկին երկրի կլորությունն է, նավը ձեզանից 22 կիլոմետր հեռու է, նավը հորիզոնում չի երևում, հետո թվում է այն դուրս է գալիս ծովից ու կամաց կամաց բարձրանում բլրակի գագաթը, որն էլ կլոր երկիրն է։ Եթե դուք գտնվում եք ծովի մակարդակից 100 մետր բարձրության վրա, հորիզոնը ձեզնից 35 կիլոմետր է հեռու։ Սարի վրայից կարելի է տեսնել ավելի հեռու, օրինակ Մոնբլանը տեսանելի է 200 կիլոմետրից, եթե նրան մեկ այլ սարից նայենք, ապա տեսանելի կլինի 400 կիլոմետրից, իսկ ծովի ափին հորիզոնը տեսանելի է 5 կիլոմետրից։ Հորիզոնը սահմանափակում է մեր տեսադաշտը և բացահայտում երկրի կլորությունը։ Տարվա ամենաերկար օրից մոտ 1 ամիս անց արևը 10 րոպե ավելի շուտ է մայր մտնում, ինչու է մայրամուտը կարմիր։
Ar velu se spitake, sakayn aynich mes spitake tvum iraganum tsiatsani bolor guyneri kharnurte, manushaka guynits michev karmir. Nich mes hasnele luyse petke mtnurti michov ansni. Ayn filtri der e katarum yev nerdzetsum luysi mi mas hatkapes manushaka guyne. Mijder naranjaguynn u karmir charagaytnere heshtutyamb antsnumen. Amidi Կեսօրին արևիճարագայթները մթնոլորտի միջով կարճ ճանապարհ են անցնում։ Այդ պատճառով ֆիլտրի դերը փոքրանում է և լույսը մնում է սպիտակ։ Երեկոյան արևիճարագայթները թեք են։ Այս անկյան տակ մթնոլորտի շետը ավելի թանձր է։ Ֆիլտրը ներծծում է բոլոր գույները բացի կարմրից։ Արևը մարմնից գնալով ավելի պարզ ու կարմիր է դառնում։ Կամաց կամաց արևը փոփոխում է, դառնում տափակ։ Սա նույնպես մթնոլորտի ազդեցությունն է, որը ոչ միայն գույներն է ֆիլտրում, այլ շեղում ճառագայթների ուղղությունը։ Մթնոլորտի թանդրությունը ձևափոխում է արևի սկավառակը, այն դարձնելով ձվաձև։ Բացի դրանից, երբ քամիները և ջերմաստիճանը ազդում են մթնոլորտի վրա, արևը կարծես մասերի է բաժանվում։ Ամռանը ամեն օր արևը 2 րոպե ավելի շուտ է մարմտնում, քան նախորդ օրը։ Սակայն երբ նայում եք մարյամուտին, արևն այլևս չի երևում։ Արդեն 8 րոպե է, ինչ այն թաքնվել է հորիզոնում։ 8 րոպեն այն ժամանակն է, որ անհրաժեշտ է լույսին արեգակից երկիր հասնելու համար։ Լույսը տեղափոխող մասնիկները վայրկյանում 300 000 կիլոմետր են անցնում։ Սա առավելագույն արագությունն է։ Տիեզերքում ոչինչ լույսի նման արագ չի շարժվում։ Առօրյա կյանքում մենք լույսի արագությունը չենք զգում։ Մեզ համար լույսը վայրկյանական մի բան է, նույնիսկ հեռավոր լույսը վառելուն պես նկատում ենք։ Արեգակնային համակարգում լուսնի լույսը մեզ 1 վայրկյանում է հասնում, իսկ Օրիոն համաստեղության աստղերին է դարերի ընթացքում։ Պատկերացրեք, Օրիոնին նայում ենք ոչ թե երկրից, այլ տիեզերքից։ Կտեսնեք, որ աստղերը տարբեր հեռավորությունների վրա են։ Նրանք տարբեր դարաշրջաններում ու հազարամյակներում են գտնվում, ժամանակի մեզ հասած պատկերներ։ Աստղերի լույսը մեզ տարբեր ժամանակներից է հասնում։ Մինչդեր արեգակը մեզ մոտ է։ Արեգակնային համակարգը մեր ափի մեջ։ Հաջորդ անգամ կպատմենք տարվա ամենաշոգ ժամանակահատվածի մասին։ Արեգակը հայտնվում է փոքրիկ շուն համաստեղության առջև։ Ինչու է այս շոգ։ Արևադարձից 4 շաբաթ է անցել, արևը հասցրել է տաքացնել մթնոլորտը։ Մենք ձեզ ցույց կտանք, թե ինչպես է երկիրը կլանում, իսկ հետո արտազատում տաքությունը։ Կպատմենք, թե ինչպես է ճնշման շնորհիվ երկրի վրա կայուն կլիմա և կյանքի համար բարենպաստ պայմաններ ստեղծվում։ Ինչպես են տարբերում մեզ թունավորող և պաշտպանող օզոնի շերտերը։ Որն է օզոնի շերտում առաջացած ճեղքերի պատճառը։ Արեգակը էներգիա է արտազատում։ Հյուսիսապայլն առաջանում է արևի ճառագայթների շնորհիվ, որոնք բախվում են երկրի մագնիսական դաշտին, այն դաշտին, առանց որի մեր կողմնացյուսները չեն աշխատի։ Արեգակը ճառագայթելով սպառում է ինքն իրեն։ Հաջորդ անգամ կիմանաք, որ մի քանի հազարամյակ հետո արեգակը լիովին կսպառվի։ Եթե անցած 4000 տարիները 1 տարի հաշվենք, ապա կարելի է ասել, որ մարդկությունը հայտնվել է դեկտեմբերի 31-ին, կեսգիշերից 1/4 ժամ առաջ։ Մարդկային պատմությունը ակնթարթ է տիեզերքում։ Միջնոր հանդիպում, բարի ճանապարհ, բոլորս դեպի տիեզերք։ Թարգմանությունը կատարվել է Հայաստանի Հանրային Հեռուստատեսությունում։ Թարգմանիչ Լավինիա Կարապետյան, ձայնագրման ռեժիսոր Ասմիկ Մարկարյան, ձայնագրման օպերատոր Ռուզաննա Նորեկյան, կարդաց Սամսոն Ստեփանյանը։